Մեր Տիրոջ անունով ողջունում ենք յուրաքանչյուրի սիրելիներ եւ այսօր հրավիրում եմ ձեզ միանալ ինձ հետ միասին մեր Աստծուն պաշտել Աստծո խոսքին նայելով։ Ուստի հրավիրում եմ ձեզ ձեր Աստվածաշնչները բանալ Մատթեոս 18-րդ գլխին, որից պետք է կարդամ առաջին 4 համարները։ Ավետարան ըստ Մատթեոս գլուխ 18 առաջին համարից այսպես են կարդում Տիրոջ պատվական խոսքը։ Այն ժամումը աշակերտները Հիսուսի մոտ եկան եւ ասեցին. Ո՞վ է մեծ երկնքի արքայության մեջ։ Եվ Հիսուսն իր մոտ մի երեխա կանչելով նրան կանգնեցրեց նրանց մեջտեղը եւ ասեց. Ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե դարձ չգաք եւ չլինեք երեխաների նման, չեք մտնել երկնքի արքայությունը։ Արդ ով որ իր անձը այս երեխայի նման խոնարեցնի, նա է մեծ երկնքի արքայության մեջ։ Աղոթենք։ Փառք ենք տալիս քեզ մեր Տերը, մեր Աստվածը, շնորհակալ ենք այսօրվա համար, շնորհակալ ենք քո երկարած բոլոր ողորմություններիդ եւ շնորհքներիդ համար, որ ամեն օր նորոգվում են մեր վրա եւ նորանոր են ըստ քո խոսքիդ։ Հիմա էլ Տեր կանգնում ենք քո առաջիդ եւ աղաչում ենք, որ խոսքդ բանաս մեր սրտերին եւ մեր սրտերը բանաս ընկալելու, գործադրելու քո խոսքդ մեր կյանքերի մեջ, իբարս քեզ եւ ի օրհնություն թե մեզ եւ թե շատերին։ Շնորհակալ ենք Տեր այս պահի համար, օրհնես մեզ Տեր Հիսուսի պատվական անունով։ Ամեն։ Սիրելիներ, Աստվածաշունչը Հիսուսով փրկվածներիս, մեզ հավատացյալներիս, որպես Աստծո զավակներ է անվանում, կամ որպես Աստծո երեխաներ է ներկայացնում։ Գաղատացիս 4:28-ի մեջ Աստծո խոսքը մեզ, փրկյալներիս, կոչում է որպես Աստծո որդիկ։ Իսկ առաջին Թեսաղոնիկեցիս 5:4-ի մեջ Աստվածաշունչը մեզ ցերեկվա որդիկ է անվանում։ Եվ հաջորդ իսկ համարում, այսինքն առաջին Թեսաղոնիկեցիս 5:5-ի մեջ, նա մեզ որպես լուսո որդիներ կամ երեխաներ է ներկայացնում։ Եփեսացիս 5:1-ի մեջ առաքյալը հավատացյալներիս որպես Աստծո սիրելի որդիներ է անվանում։ Եվ հիանալի ու չափազանց հետաքրքրական է, որ նկատի առնենք, թե ինչու Աստված Հիսուսով փրկյալներիս երեխաների, այն էլ իր երեխաների կամ իր պատկանող երեխաների պատկերաբանությամբ է ներկայացնում։ Որպես Աստծո երեխաներ, մենք Հիսուս Քրիստոսի հետ ժառանգներ ենք դարձել Աստծուն եւ Աստծո բոլոր հավիտենական գանձերը, երջանկությունը եւ նրա աստվածային բոլոր սքանչելի օրհնությունները, ներառյալ մեր հավիտենական կյանքը, մեր բաժինը եւ մեր սեփականությունն է դարձել։ Նաև որպես Աստծո երեխաներ, մենք մեր թե այս երկրավոր կյանքում եւ խոստում ունենք հավիտենական տարերի մեջ առատապես եւ շարունակաբար վայելում ենք Աստծո սերը, նրա խնամքը, հոգացությունը, պահպանությունը, պաշտպանությունը, նրա զորությունը, առաջնորդությունը եւ ուրիշ բոլոր աստվածային օրհնությունները եւ բարգեւները։ Սա Աստծո երեխա կամ երեխա լինելու դրական եւ քաջալերական իմաստն է։ Սակայն այս դրական եւ քաջալերական իմաստի կողքին կա նաեւ Աստծո երեխաներ լինելու մյուս առումը, մյուս իմաստը, երեխայական իմաստով իմաստը, ինչ որ ոչ քաջալերական է ու ոչ էլ ցանկալի։ Ու Աստված իր խոսքի մեջ մեզ խրատում է, հորդորում է, որ այդպիսի ոչ քաջալերական, կարող ենք ասենք բացասական երեխայական վարկից ու բարքից վարկյան առաջ ձերբազատվենք եւ Աստծո գիտության եւ հավատքի սրբագործության մեջ աճելով այլևս երեխա չմնանք։ Երեխայի պատկերաբանության բացասական իմաստով Աստվածաշունչը հավատացյալներիս որպես Աստծո երեխաներ է ներկայացնում, որովհետև երեխաները իրենց բացասական առումով տակավին անկատար են, տկար են,
կախյալ են, անմշակված են, անկարող են, վտանգված են եւ տհաս են եւ շատ սխալներ են կատարում եւ շատ թերություններ ունեն եւ ըստ այսու նրանք դաստիարակության, աճման, հասունանալու եւ ուղղվելու կարիք ունեն։ Մատթեոս ավետարանի 18-րդ գլխի մեջ, այս գլխի մեջ, Տեր Հիսուսի տված ուսուցմունքը կենտրոնանում է այն երեխայանման անկատար վիճակներին, ինչ որ ցավոք սրտի հաճախ հավատացյալներս ու եկեղեցին մեր առօրյա կյանքում ցուցաբերում ենք։ Այս գլուխը Հիսուսի տված քարոզներից մեկն է, ու այդ քարոզի նյութը հավատացյալի երեխայանմանությունն է։ Այս քարոզի մեջ Տերը չի խոսում հավատացյալներիս երեխայանման դրական առումների մասին, ընդհակառակը նա խոսում է հավատացյալներիս երեխայանմանության բացասական իմաստի մասին ու հորդորում է, որ հավատացյալներս երեխայական վիճակներից դուրս գանք, աճուն եւ հասուն եւ օգտաշատ եւ Աստծուն փառք բերող հավատացյալներ դառնանք։ Ի բացառյալ առաջին մասից։ Նա սովորեցնում է, թե այս հայր Աստծո հոգևոր ընտանիքում նրա երեխաները իրենց երկնավոր հայր Աստծո հանդեպ եւ նաեւ իրարու հետ որպես Աստծո երեխաներ ինչպես պետք է վարվենք։ Այս քարոզը թե մեր անհատական եւ թե մեր հավաքական հոգևոր եւ ընկերային առողջության եւ աճման համար է։ Սա մեզ համար ամենակարևոր ուսուցմունքն է, որը ցավոք սրտի այսօրվա եկեղեցիների մեծամասնության մեջ այս գլխում տրված ուսուցմունքները կամ անտեսվում են, կամ էլ լրիվ ծռմռված իրենց ենթահողից դուրս հանված սխալ մեկնաբանություններով են ուսուցանվում, եւ դրա հետևանքով էլ հավատացյալներից եւ եկեղեցիներից շատերը այս օրերում ցավոք սրտի ապրում են ցավոտ, ցավեցնող, ցաված, տկար, անտաստիարակ, անխրատ, անկազմ հոգևոր վիճակներ։ Այս գլխում այս տրված քարոզը Աստծո երեխաների նկատմամբ 5 տարբեր խրատներ ունի։ 5 տարբեր քարոզիկներ են կպցված իրարու։ Առաջին 4 համարներում Տերը նախ խոսում է խոնարհության դասի մասին եւ սովորեցնում, թե ինչպես մեկը խոնարհվելով սկսում է դառնալ կամ դարձվում է Աստծո որդի։ Եվ ինչպես նա Աստծո որդի դարձվածքից հետո այդ նույն խոնարհությամբ շարունակում է ապրել իր սրբագործության կյանքը։ Երկրորդ բաժնում 5-ից 9 համարների մեջ Տերը Աստծո երեխաների սովորեցնում է երկնքի արքայության բաժին երեխաների հետ, այսինքն ուրիշ հավատացյալների հետ, որոնք Աստծո երեխաներն են, ինչպես իրարու հետ այս մեկ ընտանիքի մեջ իրարու հետ վարվել։ Այս թագավորությունից ներս մտածները իրարու հետ ինչպես պիտի ապրեն։ Ապա 10-ից 14 համարներում Տերը սովորեցնում է, թե ինչպես այս երեխաներին հարկ է իրարու համար հոգ տանել, իրարու հանդեպ հոգացություն անել, մեկը մյուսին խնամք տանի։ Եվ այս քարոզի 4-րդ կետում 15-ից 20-րդ համարներում Տերը խոսում է Աստծո դաստիարակչության, նրանց խրատելու, կարգի բերելու եւ կանոնի մեջ դնելու մասին։ Նա սովորեցնում է, թե ինչպես պետք է Աստծո երեխաները դաստիարակվեն, երբ գծից դուրս են ընկնում։ Ինչպես նրանք իրարու հանդեպ ունեցած առարկությունները եւ դժվարությունները եւ թյուրիմացությունները պետք է ուղղարարությամբ հարթեն եւ լուծեն։ Իսկ վերջին եւ 5-րդ կետում 20-ից մինչեւ 35 համարների մեջ Տերը Աստծո երեխաներին սովորեցնում է, թե ինչպես պետք է մեզ մեկզմեկ ներենք։
Ուրեմն այսօրվա մեր սահմանափակ ժամանակահատվածում միայն ժամանակ պիտի ունենանք նայել առաջին խրատին կամ առաջին ուսուցմանը ու Տիրոջ կամքով հաջորդիվ 4 քարոզներով մեկ առ մեկ մյուս բաժիններին պիտի անդրադառնանք։ Ինչպես ասեցի, Տերը այս իր քարոզի առաջին բաժնում առաջին 4 համարների մեջ խոնարհության մասին է դասավանդում։ Այս նյութի վրա կենտրոնանալով նպատակս է Տիրոջ խոսած խոսքերը մեկնաբանել եւ նրա տված խոնարհության մասին ուսուցմունքը վերարծարծել եւ դրանից մեզ համար շատ կարեւոր, առնչակից եւ անմիջական հոգեվոր դասեր քաղել։ Եվ այն դասերը Տիրոջ շնորհքով թե մեր անհատական եւ թե մեր հավաքական կյանքում գործադրել եւ այդպիսով Աստծուն հաճելի եւ նրան փառավորող կյանքեր ապրել։ Ուստի այս իման վրա այսօրվա քարոզի նյութն է, թե ով է մեծը։ Այս նյութը արծարծելու համար նախ պիտի նայենք առաջին համարում Հիսուսի աշակերտների կողմից ցուցաբերված խոնարհության բացակայությանը։ Ապա երկրորդ կետում պիտի նայենք երկրորդ համարին Տեր Հիսուսի կողմից ներկայացված խոնարհությունը բացատրող նմանությանը։ Եվ երրորդ ու վերջին կետում պիտի կենտրոնանանք խոնարհության անհրաժեշտությանը, թե ինչու կարիք է, որ մեկը խոնարհ գտնվի։ Նախ նայենք առաջին կետում խոնարհության բացակայությանը։ Առաջին համարից կարդում ենք, թե այն ժամումը աշակերտները Հիսուսի մոտ եկան եւ ասեցին. ով է մեծ երկնքի արքայության մեջ։ Այնպես է հայտնի, թե այն նույն ժամում, երբ Տերը Պետրոսին սովորեցրեց բարի եւ հնազանդ քաղաքացի լինելու դասը, եւ նրան պատվիրեց, որ գնար ծովը կարտը գծեր, ձուկը հաներ, առաջին ցկի բերնի մեջից սատերը հաներ եւ այդ սատերով վճարեր թե իր եւ թե նրա տաճարի դուրքը եւ լիներ բարի քաղաքացի, հնազանդ քաղաքացի։ Հենց այդ նույն ժամում մյուս աշակերտների հետ միատեղ նրանց բոլորի նաեւ սովորեցրեց նրանց լինել բարի եւ հնազանդ, ոչ թե միայն քաղաքացի, այլ այս անգամ սովորեցրեց նրանց լինել բարի եւ հնազանդ Աստծո երեխաներ, Աստծո ընտանիք։ Կարդում ենք, թե աշակերտները Հիսուսի մոտ եկան եւ նրան այս հարցը տվին. ով է մեծ երկնքի արքայության մեջ։ Այնպես է երևում, թե նրանք այս նյութով իրարու հետ վիճաբանության մեջ էին բռնվել։ Ճիշտ ինչպես երբեմն մեր փոքրիկները տան մեջ մի փոքր բանի վրա, մի խնդրի վրա իրարու հետ սկսում են կռվել եւ վիճել։ Նույն բանն էին անում աշակերտները, Աստծո երեխաները։ Չէին կարողանում համոզիչ եզրափակության գալ, թե Աստծո կամ երկնքի թագավորության մեջ ով է մեծը։ Եվ այդ պատճառով էլ իրենց միջև ծագած հարցը լուծելու համար դրան Հիսուսին հարցրեցին։ Ղուկաս 9:46-ի մեջ կարդում ենք, թե եւ շատ կարեւոր մի նրբանկատ կետ է, թե աշակերտների մեջ մի խորհուրդ էլ մտավ, այսինքն նրանց մտքից մի խորհուրդ անցկեցավ։ Եվ այն խորհուրդը ինչ էր։ Այս էր, թե նրանցից ով կլինի մեծը։ Իրարու հետ վիճում էին, թե մեզանից ով պիտի լինի մեծը։ Իսկ Մարկոսը շատ ավելի հստակ եւ շատ ավելի անձեռնապահ այս աշակերտների միջև այս ծագած խորհուրդը եւ դրա հետևանքով հարցումը եւ դրա ետևում գտնվող այն սրտի վիճակը բացահայտ գրում է։ Նայեցեք Մարկոս 9:32-ին։ Ավետարանիչը գրում է, թե Հիսուս եկավ Կափառնայում եւ երբ որ տանն էր, նրանց հարցնում էր. Ինչ էիք ճանապարհին իրարու հետ վիճում։ Բայց նրանք լռում էին, որովհետև ճանապարհին իրար հետ վիճում էին, թե
ով է մեծը։ Եվ նա Հիսուս նստեց, 12-ին կանչեց եւ ասեց նրանց. Եթե մեկը ուզում է առաջին լինել, թող ամենից հետին եւ ամենի ծառա լինի։ Անցյալ անգամ տեսանք, թե ինչպես աշակերտները լսելով Հիսուսի ձերբակալության եւ նրա մահվան ու հարության մասին միմիայն տրտմեցին։ Տրտմեցին, որովհետև նրանք այնտեղ կարծիքին էին, որ Հիսուս մի երկրավոր թագավորություն հիմնելու համար էր եկել եւ եթե նա պիտի ձերբակալվեր, դատապարտվեր, հետո խաչվեր ու մեռներ, բա ինչ պիտի լիներ այդ թագավորության վիճակը ու ավելիով, թե ով պիտի լիներ այդ թագավորության մեծը եւ առաջնորդը։ Նրանց մտքում ծանրացող հարցումը այն էր, թե իրենցից որ մեկը այդ թագավորությունը առաջնորդելու պաշտոնը եւ դիրքը եւ առաջնեկությունը պիտի ստանձներ։ Նրանք այնքան իրենցմով տարված էին եւ իրենց մարդկային եւ անձնական դիրքով ու պաշտոնով էին մտազբաղվել, որ Տիրոջ տառապանքների եւ մահվան մասին լսելով մեկտեղ իրենց անձնասիրությունից եւ փառամոլությունից վազ չեն անցնում եւ խաչի ու մահվան լուրը ստանալով հանդերձ չափազանց անփափկանկատ են գտնվում Տիրոջ հանդեպ եւ որևէ խոնարհության նշույլ անգամ չեն ցույց տալիս։ Ընդհակառակը նրանք Հիսուսի հետ Գալիլեայի գյուղերից դեպի Կափառնայում քայլելու ճանապարհին Հիսուսի ներկայության մեջ նրա ետևից գնալու ընթացքին սկսում են իրարու հետ բարձրացային վիճել, թե ով պիտի լինի մեծը։ Այս անելով չեն էլ անդրադառնում, հոգ էլ չեն անում, որ միգուցե Հիսուսը պիտի լսեր իրենց վիճաբանությունը եւ դա հարմար եւ պատշաճ պիտի չգտնվեր, գոնե Հիսուսի ներկայությամբ լռեին։ Բայց նրանք այդպես չարեցին։ Հավանաբար նրանք Պետրոսին էին նախանձում, որովհետեւ նա իր արագողությամբ միշտ սեպվում էր որպես աշակերտների խոսնակը։ Կամ որովհետև միայն Պետրոսն էր, որ կարողացել էր ջրի վրա քայլել եւ Հիսուսի մոտ գնալ։ Բայց հավանաբար, որովհետև սրանից առաջ Հիսուսից լսեցին, որ Պետրոսին ասեց. «Ետիս գնա սատանա», ուրեմն հիմա իրարու հետ վիճում էին, թե Պետրոսը չի կարող մեծը լիներ, ու եթե Պետրոսը չէր մեծը, ուրեմն նրանցից յուրաքանչյուրը մտածում էր, թե ինքը կարող է երկնային թագավորության մեծը լինել։ Դրա համար իրարու հետ կռիվ էին անում, վիճում էին։ Ըստ Մարկոսի գրության, աշակերտները գիտեին, որ իրենց վիճաբանությունը իրենց անձնական շահերից, անձնասիրությունից, հպարտությունից, ինքնահավանությունից, անպարտավանությունից, իրենց մարդկային փառամոլությունից բխած մի վեճ եւ վիճակ էր։ Դրա համար էլ, երբ որ Կափառնայում հասան, տան մեջ նստած, թեպետ Տերը իր աստվածային ամենագիտությամբ արդեն ոչ թե միայն նրանց վիճաբանության նյութից տեղյակ էր, այլ նա նրանց սրտերում բնակվող եսասիրության եւ փառամոլությունից տեղյակ էր։ Սակայն այս բոլորով հանդերձ Տերը նրանց մարդկային անմտությունը եւ երեխայանման հոգեվոր կաճաճությունը եւ նրանց այդ երեխայապատկեր անկատարությունը բացահայտելու համար եւ նրանց ուղղելու համար հարց տվեց. Ինչ բանի մասին եք վիճում։ Եվ կարդում ենք, թե նրանք լռեցին։ Նրանք Հիսուսին պատասխան տալ չուզեցին։ Ինչու գիտեք։ Որովհետև իրենք գիտեին, թե այդ իրենց վիճաբանությունը, իրենց սրտում եղող այդ չար, հպարտ, անձնասեր, փառամոլ, աթոռապաշտ գոռոզությունից էր բխում։ Նրանք չուզեցին իրենց ներքին սրտի մեղսալի ինքնահավանությունը եւ այդ հպարտությունը բացահայտվի։ Մի քանի ամիսներ հետո տակավին նրանց մեջ բոցավառվող փառասիրությունն է հայտնի գալիս։ Երբ որ Հակոբոսի եւ Հովանեսի մայրը Հիսուսի մոտ գալով Մատթեոս 20:20-ից մինչև 21-րդ համարում
Այս մայրը Հիսուսից խնդրում է, որ նա հրաման տար, որ իր որդիները նրա աճին ու ծախին նստեին, երբ գար իր թագավորությունումը։ Սիրելիներ, այսպես ենք նաև մենք։ Այս վիճակին կարող են մատնվել բոլոր Աստծո երեխաները, որովհետև թեպետ մենք հոգևորապես փրկված ենք եւ հավիտենապես Աստծո ընտանիքի անդամներն ենք ու ոչ ոք է կարող մեզ խլել Աստծո ձեռքից, սակայն մեր սրբագործության կյանքի ընթացքում մենք տակավին ապրում ենք մեղսամիտ մարմնի եւ մեղսամոլոր շրջապատի մեջ։ Մենք որպես հավատացյալներ ու Աստծո երեխաներ երբեմն ու ցավոք սրտի շատ հաճախ թույլ ենք տալիս, որ մեր սրտում եղած մեղքի հունդերը աճեն, մեր մեջ մնացած մեղքի սերմերը ծիլ արձակեն եւ ինքնահավանության, գոռոզության, փառամոլության, ինքնասիրության խորհուրդներին փայփայում ենք, դրանց մեր մտքում եւ ներքնաշխարհում տեղ ենք տալիս, դրանց մշակում ենք, չենք սպանում, այլ ընդհակառակը դրանց աճեցնում են։ Եվ այդ հիման վրա մենք ընկնում ենք հպարտության եւ փառամոլության մեղքի մեջ եւ այդպիսով խոնարհությունը բացակայում է մեր կյանքից։ Նկատի առեք, որ երբ բացակայում է խոնարհությունը, անմիջապես տեղը լցվում է ինքնահավանությունով եւ հպարտությամբ, եւ հպարտությունն ու գոռոզությունը երբ հայտնվում են, ամենից մեծ դժվարությունը այն է, որ այդ խորհուրդը անցնում է մեր մտքից եւ գալիս է մեր սրտին եւ արտահայտվում է մեր արտահայտություններով, բառերով եւ վարքերով։ Եվ եթե այդ տեղվույն վրա Աստծո խոսքի սրով չսպանվի, դա ցանկության է վերածվում, հետո սկսում է աճել, հետո մենք սկսում ենք հավատալ մեր մտածած ստին, թե մենք մեզանից մի բան ենք ներկայացնում, որ պետք է ուրիշներ մեզ ավելի մեծ ու հարգելի սեպեն։ Դրանից անմիջապես հետո, երբ դա չի ստացվում, սկսում ենք ուրիշներին նախանձել, նրանց հետ վիճաբանության մեջ մտնել, հետո նրանց նվաստացնել կամ նրանց ստորադարձել, որպեսզի մենք մեծ երևանք։ Սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, սիրելի եկեղեցի, հպարտությունը ահավոր մեղք է։ Դա Աստծո դեմ ամենամեծ եւ Աստծուն ամենազզվելի մեղքերից մեկն է։ Հակոբոս 4:1-ից սկսյալ կարդում ենք հետեւյալ Աստծո խոսքը։ Ասում է առաքյալը. որտեղից են պատերազմները եւ կռիվները ձեր միջումը։ Չէ որ այստեղից է, այսինքն ցանկություններից է, որ պատերազմում են ձեր անդամներումը, ցանկանում եք եւ չունիք, սպանում եք եւ նախանձում եք եւ չեք կարողանում հասնել, պատերազմում եք, կռվում եք, բայց չունիք, որովհետև չեք խնդրում, խնդրում եք եւ չեք առնում, որովհետև չար կերպով եք խնդրում, որ ձեր ցանկությունների մեջ վատնեք, շնացողներ։ Չգիտեք, որ աշխարհի սերը թշնամություն է Աստծո դեմ, արդ, ով որ կարողանա իր աշխարհի բարեկամ լինել, իր անձը Աստծուն թշնամի կանե։ Կամ թե կարծում եք Սուրբ Գիրքը պարապտեղն է ասում, նախանձով փափակում է հոգին, որ բնակված է մեզանում, այսինքն Աստծո հոգին մեր հոգուն նախանձով է փափակում։ Բայց ավելի շնորհք է տալիս, դրա համար ասում է Աստված ամբարտավաններին, այսինքն հպարտներին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Առակաց 8:13-ի մեջ Աստված ասում է. հպարտությունն ու ամբարտավանությունը եւ չար գնացքը եւ նենգավոր բերանը ես ատում եմ։ Հպարտությունը, ամբարտավանությունը, նենգավոր բերանը եւ չար գնացքը Աստված ատում է։ Առակաց 15:25-ի մեջ կարդում ենք. հպարտների տունը Տերը քանդում է, բայց հաստատում է որբևայրիի սահմանը։ Երեմիա 13-ի մեջ
Աստված մարգարեին հրամայում է, որ մի քթանի, այսինքն բամբակից շինված գոտի առներ եւ Եփրատ գետի ափին միտեղ դրան խորեր, թաքցներ հողի մեջ պահեր։ Մարգարեն արավ այնինչ, որ Աստված իրեն պատվիրել էր։ Երկար ժամանակից հետո Տերը նորից նրան պատվիրեց, ասելով գնա այդ պահված քթանե գոտին հանիր։ Մարգարեն գնաց, փորեց, գտավ, հողի տակից հանեց եւ տեսավ, որ այդ գոտին փթել էր եւ ոչ մի բանի պիտանի չէր։ Այդ պատկերաբանությամբ, այդ փթած անպիտան պատկերաբանությամբ Երեմիա 13:9-ի մեջ Աստված ուսուցանում է ասելով. Այսպես պիտի փչացնեմ Հուդայի հպարտությունը եւ Երուսաղեմի մեծ հպարտությունը։ Ապա Երեմիա 50:31-ի մեջ Աստված դարձյալ հպարտներին պատժելի մասին ասում է. Ահա ես քեզ դեմ եմ ով հպարտ, ասում է զորած Յահվե Տերը, որովհետև եկել է քո այցելության ժամանակը եւ հպարտը պիտի սահե եւ վայր ընկնե։ Սիրելիներ, այս համարները եւ այս ահազանգները, այս ճշմարտությունները սաստիկ վախենալի եւ չափազանց սարսափազդու են։ Մենք հավատացյալներս որպես Աստծո երեխաներ մեր մտքում, մեր ներքնաշխարհում, մեր արարքներով, մեր լեզվով եւ մեր խոսքերով չափազանց զգույշ, չափազանց զգաստ, չափազանց զգոն լինելու ենք, որ չլինի հանկարծ մենք մեզանով հպարտանանք, չլինի հանկարծ մենք մեզ մի մեծ բան կարծենք, չլինի հանկարծ թե մենք մեզ թույլ տանք կարծելու թե մենք ենք լինելու առաջինը, մեծը, առաջնակարգը, ամենալավը, ամենախելացին, ամենագիտունը, ամենահասունը, ամենաչգիտեմ ինչը։ Այսպիսի խորհուրդ մեր մտքով անցնելուն պես, անմիջապես դրանից զղջալու, ապաշխարելու ու այդ հպարտության մեղքից ետ դառնալու ենք։ Ու այդ խորհուրդը հենց մեր մտքում ծագելուն պես դեռ ծիլ չտված Աստուծո խոսքի ճշմարտության երկսայրի սրով սպանելու ենք։ Եթե այդպես չանենք, Աստուծո խոսքը մեզ վստահեցնում է, թե Աստված այդ կանի, Աստված մեզ կջարդի ու կանի, նա մեր հպարտության պատճառով մեզ կխրատի ու նույնիսկ անգամ մեզ քար ու քանդ կանի, մեր հպարտ սիրտը եւ մեր հպարտ միտքը ու մեզ մի մեծ բան լինելու կարծիքն ու երևույթը հողի եւ փոշու հավասար կանի եւ մեր սրտերի մեջ կապված հպարտությունը կբացահայտի, որպեսզի նախ մենք դրան տեսնելով եւ դրա քայքայիչ արհավիրքը փորձառաբար համտեսելով դրանից զզվենք, դրանից վախենանք ու դրա մասին անգամ չմտածենք ու ընդհակառակը լինենք խոնար, հեզ եւ ցածրահոգի եւ ապա ուրիշներ տեսնելով մեր այդ կրած վիճակը նրանք էլ վախենան ու ուղղվեն։ Ո՞վ սիրելի հավատացյալ, քնիր անձդ ու տես, արդյոք ինչ է իր մտածում դու քո մասին, նախքան որ Տերը վարվի քո հպարտության դեմ, դու դրան արմատախիլ արա ու մի սպասել, որ Տերը հպարտության ծիլերը իր ձեռքով արմատախիլ անի, որովհետև Տիրոջ ձեռքը շատ ավելի ծանր է եւ նրա կատարած արմատախլությունը շատ ավելի ահավոր։ Երկրորդ կետում տեսնում ենք Հիսուսին, որ այս երեխայանման աշակերտներին ում կյանքից խոնարհությունն էր բացակայում, մի կենդանի պատկերի նմանությամբ իրական խոնարհության դասն է տալիս եւ նրանց սովորեցնում։ Երկրորդ համարին նայեցեք, կարդում ենք. եւ Հիսուս իր մոտ մի երեխա կանչելով նրան կանգնեցրեց նրանց մեջտեղը եւ ասեց. ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե դարձի չգաք եւ երեխաների նման չլինեք, երկնքի արքայությունը չեք մտնել։ Այստեղ
Այս երեխային բացատրող գոյական անունը, երեխա բառը, իր հունարեն բնագրի մեջ հազիվ դեռ նոր ոտքի ելած նորամանուկի համար գործածվող մի բառ է։ Այսինքն մանուկ։ Միգուցե Տերը մի 2-ից 3 տարեկան փոքրահասակի իր մոտ կանչեց, Պետրոսի տան մեջ կային շատ մարդիկ, որ երեխաներ ունեին, եւ իր շուրջը նստող աշակերտների ճիշտ մեջտեղում այդ բալիկին կանգնեցրեց, որ բոլորը նրան նայեն։ Հետո այդ երեխայի նմանությունը, պատկերը գործածելով իր աշակերտներին եւ նաեւ մեզ մի շատ կարևոր ճշմարտություն սովորեցրեց։ Տիրոջ այս տված ուսուցմունքը ուղիղ մեկնաբանելու եւ ուղիղ հասկանալու համար նախ պետք է պարզենք, թե Տիրոջ ասածը ինչ չի նշանակում։ Այս երեխային առնելով եւ նրան որպես նմանություն գործածելով, Տերը չի սովորեցնում, որ երեխաները անմեղ են։ Ու մարդիկ երկինք մտնելու համար երեխաների պես անմեղ պիտի գտնվեն։ Այդ չի սովորեցնում։ Այդպիսի բան գոյություն չունի։ Ինչու՞։ Որովհետև Աստվածաշունչը երբեք չի սովորեցնում, թե երեխաները անմեղ են, հակառակ շատերի կարծիքին։ Երեխաները անմեղ չեն։ Ու եթե նրանք այդ տարիքում մեռնեն, Աստվածաշունչը անպայմանորեն չի սովորեցնում, որ բոլոր երեխաները, որ մեռնում են, երկինք կգնան։ Այդ էլ չի սովորեցնում։ Հակառակ շատերի ուսուցման։ Այդ ուսուցմունքը ուղիղ չի։ Ընդհակառակը ինչ է սովորեցնում Աստվածաշունչը։ Աստվածաշունչը հստակ սովորեցնում է, թե բոլոր մարդիկ իրենց ծնված օրից, իրականության մեջ իրենց մոր արգանդում հղացված պահից, նրանք իրենց գոյությունը սկսում են որպես հոգևորապես ընկած, լիովին պղծված, Աստծուն տհաճ, նրա չափանիշներին համեմատելով մեղավոր, ամբարիշտ, չար եւ մեղքերի մեջ մեռած վիճակով։ Սաղմոս 51:5 Դավիթն ասում է. ահա ես անօրենությունով եմ ծնվել, այսինքն անօրեն վիճակով եմ աշխարհ եկել, ու մեղքով հղացավ իմ մայրս, այսինքն հղության պահից սկսյալ մեղքը իմ մեջ բնակվում էր, իմ վիճակս մեղսամիտ է, մեղավոր եմ։ Շատավ, թեպետ բոլոր փոքրիկները շատ համովիկ եւ անուշիկ են, սակայն նրանցից բոլորը փոքր տարիքով մեղավորներ են։ Նրանք մեղավոր չեն, որովհետև մեղք են գործել, որտեղ դեռ չգիտեն ինչ է մեղք գործել։ Բայց նրանք բնությամբ մեղավոր են եւ դրա համար էլ մեղք են գործում։ Նրանք իրենց հղացած պահից իրենց մեղավոր բնության համեմատ են ապրում։ Դրա համար էլ նրանք իրենց փոքր տարիքից մամային, պապային ճանանում են ստել, աննազանդ են գտնվում, հակառակություն են ցուցաբերում եւ այլն։ Հռոմեացիս 3:10-ի մեջ Աստծո խոսքն ասում է. ուղարար չկա, մեկն էլ չկա, իմացող չկա, Աստծուն խնդրող չկա, ամենքը խոտորվեցին։ Սա ներառնում է ամենանորածնին։ Ամենքը խոտորվեցին, միասին անպիտան եղան, չկա բարություն անող, մինչև մեկն էլ չկա։ Ուրեմն, բոլոր ծնված մարդիկ իրենց ծնված օրից մեղավոր բնությամբ են սկսում ապրել եւ ըստ այդ մեղավոր բնության իրենց տարիքի համեմատ սկսում են մեղքեր գործել։ Մեղք են գործում, որովհետև մեղավոր բնույթ ունեն։ Եվ դրա համար այդ մեղավոր բնության հիմքը նրանց դատապարտում է որպես մեղավոր։ Աստվածաշունչը
Մարդկանց նախքան իրենց փրկությունը հավատացյալներից էլ մեջը նախքան մեր փրկություն ստանալը բոլորիս որպես մեր մեղքերի մեջ հոգևորապես մեռածներ, Աստծո թշնամիներ, բարկության որդիկ է անվանում։ Այսինքն Աստծո բարկության արժանի եղող մարդիկ։ Եփեսացիս 2:1-ի մեջ Պողոս առաքյալը գրի է առնում Աստծո խոսքը եւ ասում. «Դուք մեռած էիք ձեր հանցանքներումը, գնում էիք աշխարհի սովորության պես, որոնց պես ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալիս մեր մարմնի ցանկություններումը, մարմնի եւ մտքի կամքը կատարելով, ու բնությամբ բարկության որդիկ էինք»։ Ուրեմն Հիսուս այստեղ չի սովորեցնում, որ երեխաները անմեղ են ու աշակերտները պետք է երեխաների նման անմեղ լինեն, որպեսզի երկնքի արքայությունը գնան։ Այդ ուսուցմունքը հակասուրբգրային է։ Նաև Հիսուս չի սովորեցնում, որ հավատացյալներ պետք է միայն երեխաների պես պարզունակ հավատքի մեջ մնան անուս վարդապետությունից անտեղյակ եւ միայն Հովանու 3:16-ը իմանան ու միգուցե սխալ էլ մեկնաբանեն, it's okay, եւ դրանով բավականանան, հենց այնքան որ հասնեն երկինք, դրանից ավելի կարիք չունենք։ Երեխայի նման լինել չի նշանակում Աստվածաշնչի վարդապետությունները մերժել եւ միմիայն երկինք հասնելու այդ հույսով բավարարվել։ Դա լրիվ հակասուրբգրային մի հասկացողություն է, որը ցավոք սրտի այս օրերիս շատ եկեղեցիներից եւ հավատացյալների մոտ ընդունված եւ բարձր գնահատված մի ցավալի վիճակ է։ Հոգևոր գաճաճությունը երբեք գնահատելի չի։ Իրականության մեջ Աստվածաշունչը խստիվ հանդիմանում է հոգևոր կաթնակերներին։ Իսկ հիմա որ գիտակցում ենք, թե Հիսուս ինչ չի սովորեցնում, այժմ նայենք, թե այս երեխայի նմանությունը գործածելով Տերը ինչ է ուզում սովորեցնել։ Նախ նկատի առնենք Հիսուսի ասածը։ Նա ասում է. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե դարձից չգաք ու այս երեխայի նման չլինեք»։ Այս համարը ուղիղ մեկնաբանելու համար ամենակարևոր բանալի բառը նման բառն է, որ 2 անգամ գործածվում է այս 4 համարների մեջ։ Նման բառի գործածությամբ Տերը սովորեցնում է, թե այս երեխան, որ դրել է մեջտեղը, պարզապես մի նմանություն է, մի օրինակ է, պատկեր է, որով նա ուզում էր իր աշակերտներին այդ նմանությունով մի կարևոր էական սկզբունք ուսուցանել։ Այդ կարևոր սկզբունքը այդ երեխայի դրական ստորոգելիներից մեկն է, որոնց մասին խոսեցի պատգամի սկզբնավորության։ Ինչպես ասեցի, երեխաների նման լինելու դրական մասը այն է, որ երեխաներ իրենց ծնողներին լիովին վստահում են։ Իրականության մեջ երեխաներ, նամանավանդ նորամանուկներ, երբևիցե չեն մտածում, որ նրանք իրենց ծնողներից ավելի շատ են իմանում կամ ավելի լավ գիտեն, ու նաև նրանք առանց որևէ հատուկ մի խոսելու արտահայտությամբ նրանք ներքուստ անխոս կերպով, բնազդային կերպով իրենց ծնողներին վստահում են ու նրանց հանդեպ այդ ներքուստ վստահությամբ վարվում են առօրյա կյանքում։ Օրինակի համար, երբ պապան փոքրիկին ասում է «Ցատկիր ավազանի մեջ, ես քեզ կբռնեմ», փոքրիկը ցատկում է առանց մտածելու, որ միգուցե եթե պապան չբռնի, միգուցե պապան սուտ է ասում, միգուցե պապան խաբի ինձ եւ ես կխեղդվեմ։ Չի մտածում։ Թռնում է ինչու, որտեվ ներքուստ վստահում է իր հորը, որ նա միշտ ճիշտ է։ Նրանք հավատում են, թե իրենց ծնողները միշտ ուղիղ են եւ նրանք երբեք սխալ բան չեն ասել ու չեն անել։ Այսպիսի համոզումը, այս ներքուստ հավատքը կոչվում է ներիմաստ հավատք, implicit faith։ Այսինքն անխոս, լռելյան, ներգրավված, ներքուստ բնազդային հավատք, implicit faith։ Սա այն հավատքն է, որով երեխան կամ մանուկը իր ծնողին անկասկած եւ անվերապահաբար է վարվում։ Նրան հենվում է, նրան հավատում է, նրան վստահում է, նրան նվիրվում է եւ այդ ներիմաստ, այն անվերապահ հավատքի հիման վրա նա անում է իր ծնողի ասածը եւ վստահում է, որ ինչ որ ծնողն ասում է ճիշտ է։ Տերը
Այս երեխայանման դրական նմանությունը գործածում է եւ սովորեցնում է, որ մենք մեր Աստծո հանդեպ որպես նրա երեխաները այդպիսի ներիմաստ եւ անվերապահ հավատքով պետք է վարվենք, որովհետեւ Աստված միշտ ուղիղ է, Աստված հավիտենապես անսխալական է, նա հավետ անփոփոխ է, նա հավետ ճշմարիտ է, խոստումնապահ է, նրա խոստումները միշտ այո եւ ամեն են, եւ ինչպես Հակոբոսն ասում է, նրա մեջ դարձվածքի շուկ անգամ չկա։ Այս ասելով Նաև պիտի իմանանք, թե ըստ Աստծո խոսքին Աստծուն հավատալը կուրաբար հավատք չի, մթության մեջ ցատկելու չի նմանում, այլ ընդհակառակը լիովին Աստծուն հավատալը, ներիմաստ հավատք ունենալը մեր մեջ Սուրբ Հոգու զորությամբ կատարած վերածնունդյան արարքի հիման վրա է հիմնված։ Այս համարի մեջ կան նաև երկու ուրիշ բանալի բառեր, որոնք ցավոք սրտի հայերեն թարգմանության մեջ ուղիղ եւ ճշգրիտ քերականական եղանակով չեն թարգմանվել։ Հայերեն թարգմանությամբ քիչ առաջ կարդացինք Տիրոջ խոսքը, ասում է. ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե դարձի չգաք եւ երեխաների նման չլինեք, երկնքի արքայությունը չեք մտնել։ Նկատի առնենք դարձի չգաք բայը եւ երեխաների նման չլինեք բայը, չգաք, չլինեք։ Բնակիր հունարենով դարձի չգաք այս երկու բառերը իրականության մեջ մեկ բառ է։ Եվ դա կրավորական եղանակով է գրված, այսինքն դա իրականության մեջ այսպես է գրված. Եթե չփոխվեք կրավորական ձայնով, ոչ թե եթե դուք ձեզ չփոխեք, ոչ, եթե չփոխվեք, ոչ թե եթե դարձի չգաք, մեծ տարբերություն կա փոխվելու մեջ եւ եթե դարձի չգակի մեջ, բացատրեմ ինչ է տարբերությունը։ Դարձի չգաք նշանակում է դուք եթե դարձի չգաք, եւ այդ դարձի գալու նախաձեռնությունը դրվում է նախադասության ենթակայի ուսերի վրա, այսինքն դարձի եկողի վրա, նա պիտի նախաձեռնի դարձի գալը։ Թեպետ դարձի եկողը ինքն է, որ դարձի է գալիս, բայց իրականության մեջ նա դարձի է բերվում։ Եվ նրա դարձի գալը նրա մեջ Աստծո կատարած վերածննդյան անմերժելի ընտարարքն է։ Դարձի չգաք կարդացողը, հայերեն Սուրբ Գիրքը կարդացողը, այնպես կարող է հասկանալ, թե առանց վերստին ծնունդ ունեցող մեղավորի դարձի գալը կամ դարձի չգալը պարզապես եւ միմիայն նրա մարդկային գալուց ու չգալուց է կախյալ, բայց այդ չի իրականությունը։ Աստվածաշունչը այդ չի սովորեցնում։ Ոչ էլ Տերը այդպես ասեց։ Տերը կրավորական եղանակով ձայնեց այս, ասեց, եթե դուք չփոխվեք, ոչ թե դարձի չգաք, կամ եթե դուք չդարձվեք, երկնքի արքայությունը չեք տեսնել։ Այստեղ նկատի առեք չփոխվեք բառի կրավորական եղանակը, որ խիստ կարևոր է։ Ցույց է տալիս, թե այս դարձի գալը մեղավոր մարդու սրտից դուրս ուրիշ մի էակի նրա մեջ կատարված արարքի արդյունքն է։ Եվ այդ նրա մեջ կատարված արարքը Սուրբ Հոգու կատարած վերստին ծննդյան նախապայման հարկադիր վիճակն է։ Նաև երեխաների նման չլինեք նախադասության մեջ, այս չլինեք բառը իր հունարեն բնագրով նշանակում է, թե երեխաների նման, եթե եղած չգտնվեք։ Այս բառը հունարեն գինոմայ նշանակում է էյության կոչվել, գոյության բերվել, տեղի ունենալ, եղելության հասցնել կամ եղած լինել։ Ուստի Տերն ասում է, եթե դուք ձեր անձնասիրությունից եւ հպարտությունից չփոխվեք, եթե այս երեխայի նման դուք ձեզնից բան չներկայացնող չդառնաք,
Այսինքն եթե երեխայանման խոնարհությամբ դուք ձեզ լիովին անկարող, լիովին ցածրացած, լիովին անկարևոր, լիովին խոնար չդարձվեք, այդպես չգտնվեք, դուք չեք կարող երկնքի արքայությունը մտնել։ Սա նշանակում է, որ Աստծո թագավորությունից ներս մտնելու համար խոնարհությունը այդ թագավորության մեջ մտնողների եւ այդտեղ ապրող քաղաքացիների առաջնակարգ հոգեվոր վիճակն է, որ պիտի դա տեղի ունենա։ Այս ասելով Տերը հիշեցնում է լեռան վրայի քարոզը, որ այնտեղ երկնքի արքայությունը մտնող երջանիկ եւ երանելի մարդկանց մասին խոսեց եւ ասեց, թե առաջին հերթին երանելի կամ երջանիկ գտնվողները, լինողները հոգով աղքատներն են։ Նրանք են, ովքեր իրենց հոգեվոր աղքատությունը ճանաչում են, խոնարհվում են, հեզ են, հպարտ չեն, գոռոզ չեն, այլ աղքատի պես հոգևորապես ցածրացած են, նվաստացած են, սնանկացած են, ոչնչության հավասար եղածներն են։ Մատթեոս 5:3-ի մեջ Տերն ասեց. «Երանի հոգով աղքատներին, այսինքն տնանկներին, բան չունեցողներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը»։ Սա ցույց է տալիս, թե հոգևորապես փրկվելու համար առաջին եւ ամենանախնական վիճակը խոնարհության վիճակն է եւ ճիշտ հպարտության հակառակ խոնարհություն նշանակում է ցածրանալ, իջնել, փոքրանալ, թաղվել, մխրճվել, նվաստանալ, հոգևորապես սնանկ գտնվել, ինքն իրենից ոչ մի բան չներկայացնել ու ըստ ինքնյան ոչ մի բան ներկայացնելու կարողություն անգամ չունենալ։ Տերը սա խոսում է իր աշակերտներին, որոնց մեջ կային արդեն իսկ վերստին ծնված մարդիկ, նաև հավանաբար դեռ կային ոմանք էլ, որ դեռ վերստին ծնունդ չունեին, ինչպես Հուդան, որ տակավին չէր ծնվել ու երբեք էլ չծնվեց վերստին։ Սակայն այդ բոլորով հանդերձ, թե վերստին ծնվածները, եթե տակավին Հուդայի պես վերստին ծնունդ չունեցողները, այս պարագային, այս 12-ը, Կափառնայումի ճամբու վրա իրարու հետ անփրկյալ եւ հպարտ ու իրենց մեծ լինելու տեխնացու կարծողների պես էին վարվում իրարու հետ։ Անփրկյալների պես էին իրարու հետ վիճում, հպարտների պես էին վիճում, մեղավոր մարդկանց պես էին վարվում, նրանք իրենց ներսի մեջ, իրենց սրտի մեջ ինքնափառության, փառամոլության, հպարտության եւ առաջին ու մեծ լինելու տենչանքով վիճաբանություններով բռնվել էին եւ իրարու հետ մեծ լինելու մասին էին կռվում։ Տերն էլ նրանց Աստծուն ատելի գտնվող այս ներքնավիճակից ու իրենց այս եսասեր ինքնահավան հպարտությունից մաքրելու համար մի մանուկ առավ, նրանց մեջտեղը դրավ եւ այդ նմանությունը գործածելով խոնարհության դասը սովորեցրեց։ Սիրեներ, այն օրերում երեխաները եւ մանավանդ մանուկները այս օրերի պես այսքան կարեւորություն չէին ստանում։ Այսքան համբավ չէին վայելում, ինչ որ մեր երեխաները այս օրերում վայելում են։ Ընդհակառակը, նրանք երբեք ուշադրության առարկա չէին սեփվում։ Այն օրերում մանուկները որևէ արժեք չէին ներկայացնում, որովհետև կարևորություն չունեին, եւ նրանք մանուկ լինելով իրենց կարևորություն տալու որևէ կարողություն էլ չունեին։ Ուստի մանուկները հանրության ամենանվաստ, ամենացածր, ամենաանկարող, լիովին ուրիշներից կախյալ ու հանրության մեջ ամենաստոր դասակարգին էին պատկանում։ Տերն ասում է. Աստծո երեխաները այդպիսի խոնարհությամբ են Աստծո երեխա դարձել ու այդպիսի խոնարհությամբ էլ պիտի շարունակեն ապրել։ Այսինքն ոչինչ սեփված երեխայի նմանությամբ Տերը նրանց եւ նաեւ մեզ, ինձ ու քեզ երեխայանման ցածրահոգի լինելու դասն է սովորեցնում։ Մեզ խոնարհ լինելու հորդորն է տալիս։ Միքիա 6:8-ի մեջ Աստծո խոսքը մեզ շարունակաբար խոնարհության ապրելու կոչ է ուղում, հրաման է տալիս եւ ասում է, թե Աստված քեզ հայտնել է ով մարդ, թե ինչ է բարի,
Եվ թե Տերը ինչ է ուզում քեզանից, այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել եւ խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ։ Աստված այս է ուզում մեզանից, իր երեխաներից։ Երրորդ կետում տեսանք աշակերտների կյանքում խոնարհության բացակայությունը, տեսանք Հիսուսի դասավանդության ընթացքում խոնարհության նմանությունը, եւ հիմա այս երրորդ եւ վերջին կետում պիտի տեսնենք խոնարհության անհրաժեշտությունը։ Նայեցեք 3-ից 4 համարներում Տերն ասեց. Ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե չփոխվեք կամ եթե չդարձվեք եւ երեխաների պես չգտնվեք, չեք մտնել երկնքի արքայությունը։ Արդ, ով որ իր անձը երեխայի նման խոնարհեցնե, նա է մեծ երկնքի արքայությունում։ Այս համարում մի շատ կարևոր եւ բանալի բառ եւս կա։ Եվ հայերեն լեզվով այդ բառը միայն թարգմանվել է պարզապես եթե պայմանական շաղկապով, որ լրիվ իմաստը չի տալիս։ Այս բառը պարզապես եթե պարագայական արտահայտող շաղկապ չի։ Այս բառը անգլերենով if բառը չի, այլ դա unless բառն է։ Հունարեն բնագրի մեջ unless երկու բառերից է բաղկացած եւ հունարեն լեզվով կարդացվում է որպես իան մե։ Իան նշանակում է թե այս հետմասնիկը հաստատիչ մասնիկ է, որ իանին կցվելով մեն կցվում է իանին եւ հաստատում է այդ մասնիկի իմաստը ժխտական իմաստով։ Օրինակի համար ուժգնորեն բացարձակապես դրան մերժում է։ Իան մե հայերենով միայն եթե չի թարգմանվում, այլ դա ուղիղ թարգմանության մեջ պիտի լինի եթե ոչ երբեք կամ մինչև որ երբևիցե անգլերենով unless։ Այս բառը ցույց է տալիս, թե երկնքի արքայություն մտնելը մի հարկավոր նախապայմանական վիճակ է պահանջում եւ մինչև որ unless այդ հարկավոր նախապայմանական վիճակը չստացվի կամ չլրացվի, դրա արդյունք հետևանք մյուս արարքը ձեռք չի ստացվել, չի լինել։ Ենթական բնավ երբեք բացարձակապես այդ երկրորդ արարքին չի արժանանալ։ Դրա համար է որ Տերը Նիկոդիմոսին Հովանու 3:3 եւ 5-ի մեջ ասեց. ճշմարիտ ասում եմ քեզ, եթե, նորից էլի եթե բառն է, որ ուղիղ չի, պիտի լինի մինչև որ երբևիցե։ Ճշմարիտ ասում եմ քեզ, մինչև որ երբևիցե մեկը վերստին չծնվի, կարող չէ Աստծո արքայությունը մտնել։ 5-րդ համարում ասում է կարող չէ երկնքի արքայությունը տեսնել։ Ուրեմն Աստվածաշունչը սովորեցնում է թե վերստին ծնունդը հավատալու եւ դարձի գալու երկնային թագավորության մտնելու նախապայմանն է ու դա էլ անհրաժեշտ հարկադրական նախապայմանը, առանց որույն մեկը չի կարող հավատալ, դարձի գալ, երկնքի արքայություն մտնել։ Ուստի հավատալը եւ դարձի գալը վերստին ծննդյան արդյունքն են, ոչ թե դրա հիմքը։ Ուրեմն տեսնում ենք, թե խոնարհությունը երկնքի Աստծո թագավորության երեխա դառնալու համար, Աստծո հավիտենական տան մեջ բնակվելու համար անհրաժեշտ եւ հարկադրական նախապայման է, որովհետեւ այդ խոնարհությամբ է որ վերստին ծննդյան վիճակը արտահայտվում է։ Խոնարհությունը մարդուս Աստծո ներկայության մեջ է տանում։ Եսայի 57:15-ում կարդում ենք.
Այսպես է ասում բարձրը եւ բարձրյալը, հավիտենականության մեջ բնակվողը, որի անունը Սուրբ է, ես բնակվում եմ բարձրումը եւ Սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրած եւ խոնար հոգի ունեցողի հետ, որ խոնարհների հոգին կենտանացնեմ եւ կենտանացնեմ սրտով կոտրվածներին։ Աստված հպարտներին իրենց հպարտության համար չի փրկում։ Աստված խոնարհներին է փրկում։ Սաղմոս 34:18-ի մեջ Աստծո խոսքն ասում է. Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին եւ փրկում է հոգով փշրվածներին։ Դրա համար, երբ մենք քարոզում ենք ավետարանը, նախ տալիս ենք Աստծո օրենքը, Աստծո ակնկալիքը, Աստծո մեծ եւ անհասանելի սրբությունը։ Խոսում ենք նրա զայրույթի մասին, մեղքի մասին, մեր նրա առջև դատապարտված լինելու մասին։ Եվ դա վատ լուրն է, դա մեզ խոնարհեցնում է, դա մեզ Աստծո սրբությունն է հայտնում եւ մեր մեղավոր լինելն է հայտնում եւ նրա արտար բարկության արժանի լինելն է հայտնում եւ դա մեզ կոտրում է։ Աստծո հոգին այդ քարոզված ճշմարտությունը մեր սրտի մեջ բեղումնավոր է դարձնում եւ մենք դրան անդրադառնալով Աստծո առջև կոտրվում ենք։ Դրա համար երբ մարդիկ ապաշխարում են, նրանք լացելով են գալիս Աստծո առաջին։ Կոծանք են անում իրենց մեղքի համար, ոչ թե խաղալով, խնդալով։ Առաջին Պետրոս 5:5-ի մեջ Աստծո խոսքը մեզ պատվիրում է. ամենքդ իրար հնազանդելով խոնարհությունը հագեք։ Սա այդ վերածնունդ ունեցողի սրբագործության անցած կյանքի մասին է խոսում։ Թե վերածննդյան մեջ, թե սրբագործության կյանքի ընթացքում խոնարհությունը առաջին անհրաժեշտ վիճակն է բոլոր հավատացյալներիս Աստծո երեխաների համար։ Ամենքդ իրար հնազանդելով խոնարհությունը հագեք, որովհետև Աստված հպարտներին հակառակ է կենում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Խոնարհեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որ ձեզ ժամանակին բարձրացնի։ Նույնպես Կողոսացիս 3:12-ի մեջ Աստծո խոսքը հրամայում է, որ մենք խոնարհությունը եւ հեզությունը Աստծո երեխաների պես հագնենք։ Հիմա հարցն եմ քեզ. դու հագել ես խոնարհություն։ Դու խոնարհ ես։ Աստծո խոսքը Կողոսացիս 2:18-ի մեջ մեզ ահազանգում է կեղծ եւ ինքնակամ խոնարհությունից։ Կա կեղծ խոնարհություն, որ իրականության մեջ հպարտություն է, բայց խոնարհության ծածկոցով է գալիս ներս։ Իրական խոնարհ մարդը ինքը իր խոնարհության վրա չի հպարտանում։ Ինքը իր խոնարհության մասին ուրիշներին չի պատմում։ Ինքը ուրիշներին շնորհք արածները չի բացահայտում որևէ մեկին։ Միայն անում է։ Ուրիշներն են նրա խոնարհությունը տեսնում, ուրիշներն են նրա շնորհքու տված ողորմություններին անդրադառնում, ուրիշներն են նրա խոնարհության օրհնությունները վայելում եւ ուրիշներն են նրա խոնարհության մասին պատմում ու վկայում, ոչ թե ինքը։ Հարց տուր դու քեզ եւ քննիր քո անձդ, տես խոնարհ ես, թե ոչ հպարտ ես։ Խոնարհությունը ներկա է կյանքիդ մեջ, թե ոչ բացակայում է կյանքիցդ։ Քննիր ու տես, արդյոք երեխայի պես հեզ եւ ցածրահոգի ես, թե ոչ բարձրամիտ ես ու հպարտ ես եւ ակնկալում ես, որ մարդիկ քեզ բանի տեղ դնեն։ Արդյոք տեսնում ես, թե որքան անհրաժեշտ է Աստծո երեխաներիս համար լինել խոնարհ, հեզ, ցածրահոգի, որտեղ միայն բարձրը եւ բարձրուկներում բնակվողը Աստված է։ Եվ դրա համար Աստված հպարտներին հակառակ է կանգնում, որտեղ ոչ ոքի չի հանդուրժել իր պես բարձրանալ, այլ ասում է խոնարհներին շնորհք է տալիս, խոնարհներին սիրում է, նրանց ժամանակին բարձրացնում է, որպեսզի խոնարհների միջոցով այն միակ բարձրյալն Աստված փառավորվի եւ խոնարհները օրհնվեն։ Տերն ասեց, արդ ով որ իր անձը այս երեխայի նման խոնարհեցնի, նա է մեծը երկնքի արքայությունումը։ Մարկոս 10:42-ից սկսյալ Տերն ասեց. Գիտեք, որ հեթանոսների իշխան համարվողները տիրում են նրանց վրա, եւ նրանց մեծամեծները իշխում են նրանց վրա, բայց այնպես պիտի չլինի ձեր միջումը,
Այլ ձեզանից ով որ կամենա մեծ լինել, թող ձեր ծառան լինի, եւ ձեզանից ով որ կամենա առաջին լինել, թող նա ամենի ծառան լինի։ Եվ ավելացրեց, որովհետև մարդի որդին էլ չեկա, որ իրեն ծառայեն, այլ որ նա ծառայի եւ իր անձը շատերի տեղ փրկանք տա։ Հիմա հարց տամ քեզ։ Ով եմ հեծը։ Ուզում է իր մեծ լինել։ Հիմա գիտես թե երկնքի արքայության մեջ մեծը ով է։ Գնա դու էլ եղիր ծառա, ու այն էլ ամենքին ծառա, ու նմանվիր խոնարհության վեհ օրինակ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, եւ կլինես երկնքի արքայության ժառանգ։ Աղոթենք։ Ով Տեր մեր Աստվածը, քեզ փառք ենք տալիս, բարձր ու բարձրանիստը, հավիտենական մեր Տերը, այս խոսքիդ համար, խրատող, ուսուցանող, մեզ մեր տեղը նստեցնող եւ քեզ բարձրացնող։ Ներիր մեզ մեր հպարտությունները, ներիր մեզ մեր գոռոզ, փառամուլ աթոռապաշտությունները։ Տեր, դուր որ մենք քո հետևենք, քեզ հետևենք, քո օրինակիդ հետևենք եւ լինենք խոնար, հեզ, ցածրամիտ, որովհետև դու խոնարհներին շնորհք ես տալիս եւ նրանց ժամանակին բարձրացնում ես։ Փառքը պատիվը քեզ լինի, ով Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Դու որ այս դասը ոչ թե միայն մեր ականջներով լսած լինենք, այլ նաեւ մեր կյանքերի մեջ ամեն օր գործադրենք իբարս քեզ, հիմա եւ հավիտյան։ Ամեն։